առումներով կարևոր է։ Նախ արձանագրվեց, որ կարելի է, հատկապես երբ այդ ուղղությամբ աշխատանք է դարվում, կարելի է, որ տարբեր պետությունների խորհրդարաններ որդեգրեն այնպիսի հիմնավորված բանաձևեր, որոնք իսկապես կարող են նպաստել, որոնց գործադրությունը կարող է նպաստել և Արցախի խնդիրների լուծման, Արցախի Հանրապետության խնդիրների լուծման և Հայաստանի Հանրապետության անվտանգության։ Մի քանի բան պետք է արձանագրել այստեղ, նախ որ սա արդեն առաջի անգամը չէ, որ Ֆրանսիայի Սենատը, թեև այս դեպքում նաև ազգային ժողովը, որտեղ են այնպիսի բանաձևեր, որոնք ցավոք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը իր մեծամասնությամբ չեր համարձակել նույնիսկ օրակարգի պետ։ Այս ես դա նկատի ունեի։ Հա, այնպես տարբերվում է։ Է, պարզ է, սրանից առաջ էլ եղել էր և վերջնել Հայաստանի իշխանությունները ողջունում են այդ բանաձև Ֆրանսիայի կողմից, մինչդեռ իրենք ոչ մի դերակատարություն չունեն, խոսքը պետք է նաև տալ արձանագրել ցավոք, որ խոսքը չի վերաբերվում ընդհանուր դիվանագիտական համագարկին, այլ հատկապես պաշտոնական Երևանին, այսինքն որ սա այն կայլը չէ, որ պաշտոնական Երևանը համաձայն է բոլոր դրույթների հետ, այսօր կոհեն, որ նման բանաձև որտեգրվել է, որովհետև Բաքվից հնչում են արդեն սպառնալիքներ, նոր սպառնալիքներ, բայց այն ժամանակ, որ այս բանաձևը ներկայացված էր, ասի անցած դարվա դեկտեմբերի սկզբին, շատ էլ խանդավառ չեմ կարծում էին պաշտոնական Երևանում, բայց քանի որ ցավոք պիտի ասեմ, քիչ առաջ որ ասեցի, դիվանագիտական համագարկը դա էլ նորմալ չի աշխատում, այն իմաստով որ այնպես չէ, որ այստեղից ով որ ինչ որ ասի, անպայման ամեն դեղում գործադրվում է, շատ բան գախված է նաև մեր տեսպաններից և նայած ով է տվյալ երկրում կամ միջազգային կազմակերպությունում տեսպանը, ըստ այդմ էլ կարողանում է ինչ-որ բան փորձել իրականացնել։ Ֆրանսիայի այս սենատի այս բանաձևը նաև կարևոր է նրանով, որ ցույց է տալիս, որ սա ոչ թե գործադիր իշխանության կողմից, Ֆրանսիայի գործադիր իշխանության կողմից լրիվ համաձայնություն է վայելում, թեև խմբակցությունը ամբողջությամբ գոհ է կվերգել, այսինքն նախագահի խմբակցությունը գոհ է կվերգել բանաձևին, այլ քաղաքական դիրքորոշում է տարբեր, ամենատարբեր քաղաքական ուժերի, որոնց հետ աշխատել են, աշխատում են հիմնականում Ֆրանսիայի հայ համայնքը, և այդ աշխատանքով կարողացան հասնել նման արդյունքի։ Սա անշուշտ կարող է տարածվել, որովհետև նոր օրինակի համար անցած օրերին հանդիպումներ նաև տեղ ունեցավ հայտադի ամերիկայի հանձնախմբի կողմից, ամերիկյան օրենք ստիրում, տարբեր երկու պալատների ներկայացուցիչների հետ, դարձյալ նույն խնդիրներով, այսինքն Արցախի հարցի հետ կապված ամենատարբեր հարցեր և Հայաստանի անվտանգության խնդիր, որովհետև այսօր Հայաստանի անվտանգության խնդիրը անգախ քաղաքական կողմնորոշումից պարզ է, որ բոլորիս մտահոգությունն է և անհրաժեշտ է այդ ուղղությամբ հնարավորինս անել։ Այս ամբողջ բոլոր աշխատանքները շատ ավելի մեծ արդյունքներ կարող են արձանագրել, շատ ավելի մեծ արդյունքների կարող են հասնել, եթե Հայաստանի իշխանությունները ճիշտ կողմնորոշվեն և կարողանան ոչ թե այնպես, ինչպես անում են, օրինակ մեր բյուրոյի անդամ Մուրադ Պապազյանին արգելել են արդեն մեկուկես տարին անցավ Հայաստան մուտքը, այն Մուրադ Պապազյանին, որ Ֆրանսիայի նախագահի և այլ քաղաքական շրջանակների հետ ունի շատ
mod haraperutyun, sert haraperutyun, այլ փորձեն ոչ թե խոչընդոտել սփյուռքում գտարվող աշխատանքները, այլ իսկապես փորձեն նաև իրենց դրական դերակատարությունը ազդեցություն ունենալ։ Այդ դրական կայլերից մեկը կլինի անշուշտ Հայաստանի ազգային ժողովի կողմից համարձակ ինքնավստահ հավասարակշռված մարտիրացում պետք է պատերազմը դարարենք, բայց ցույց տա արձանագրի, որ ինչ խնդիրներ առկա են Արցախի հարցում, Հայաստանի Հանրապետության անվտանգության հարցում, եւ ուրեմն այդ գեցվածները կոնե ազգային ժողովով հստակ բանաձև են արտահայտվել։ 2-3 անգամ այդ հնարավորությունը ընդդիմությունը տվել է այս իշխանություններին, հատուկ օրակարգով նիստ եւ այլն, բայց իրենք բոլորն են լսումներ, իրենք բոլորն են բոյկոտել են, դապալ են։ Եվ պարզ է, որ Հայաստանի իշխանությունների կողմից նման քաղաքականության շարունակությունը առավել դժվարացնի դրսում աշխատանքներ տանելը, որովհետև միշտ էլ կլինի այն երկմտանքը մարդկանց մոտ, որ չհասկացանք, դուք մի բան եք ասում, Հայաստանի իշխանությունները ուրիշ բան են ասում, եւ կարծում եմ մենք տեսել ենք, կտեսնենք, հույսով եմ կտեսնենք նաեւ, որ համատրված աշխատանքի դեպքում ինչպիսի դրական արդյունքներ կարելի է ձեռք բերել։ Հայ Մանուեն, անշուշտ քաղաքական համակրանքների հիմքում ազգային շահերն են։ Հասկանալի է, որ Ֆրանսիայի դիրքորոշումը բխում է իր ազգային շահերին։ Նաև ինչի՞ց է բխում, եթե կոնկրետ փորձենք հասկանալ։ Դա միգուցե թուրք-ադրբեջանական ազդեցության հավասարակշռումն է։ Ինչն է Եսեք, մենք երբեմն հաջող ենք ունենում այն դյուր ժամբրման վիճակում, որ նույնիսկ մենակ Հայաստան ասպանության ճանաչման բանասևերի դեպքում ասում ենք, որ եթե այդ պետության շահերից չպխեր, չեր արվի։ Պարզ է, իրենք իրենց ազգային շահերին հագարակ կայլ չեն անելու։ Խնդիրը այն է, որ դու կարողանաս քո ազգային պետական շահերը համատրել, ներգայացնել այնպես, որ նաև դիմացի կողմը նրանք ընդունի որպես իր ազգային շահերին համապատասխան։ Ուրեմն այնպես չէ, որ իրենք միայն ֆրանսացիները, այսինքն հիմնված են Թուրքիային կամ Ադրբեջանին ինչ-որ վնաս հասցնելու մոտեցումով, դա չէ հիմքը այս բանաձևի, այլ ինչ-որտեղ նաև արդարություն հաստատելու դեմոկրատիայի սկզբունքների հետևողական լինելու։ Ոչ մի մարդու իրավունքների եւ այլն, այդ բոլորը կա, բայց նաեւ ճիշտ է, իրենց շահերը, որ իրենք ցանկանում են դերակատար լինել դարձաշրջանում եւ այլն, սա իրենց շահը դա է, Ֆրանսիայի այսպես ազգային շահը, բայց դա նաեւ փոխում է մեր շահերից, այսինքն ոչ թե ի վնաս այս կամ այն քաղաքական ուժին, բայց միշտ էլ այդպես եղել է մեր տարածաշրջանում, ընդհանրապես մեր ինին նման տարածաշրջանում, որտեղ պայմանատար այսպես ասած փոքր պետություններ, փոքր ուժեր, եթե ունեն խնդիրներ, եթե այդ տարածաշրջանում միայն մեկ քաղաքական ուժի ազդեցությունը, կարևոր չէ ով է քաղաքական ուժը, ցանկացած բայց մեկ քաղաքական ուժի ազդեցությունը, պարզ է, որ այդ դեղի միավորների համար տեղաշարժը շատ դժվարանում է։ Եթե գա այլ ուժերի միջև մրցակցություն, ոչ փախում, մրցակցություն, դա հնարավորություն է դա բոլորին ավելի ակտիվ կարողանալ շարժվել եւ ինչ-որ իմաստով ինչ-որ տեղ մանովրել առանց ի վնաս սրան կամ նրան շահին։ Ինչը կարծում, ինչով է պայմանավորված այդ հայոց իշխանությունների համեմատ Ֆրանսիայի, այսպես ասած, սսված զուսպ դիրքորոշումը, սա ինչ գործընթացի կամ ինչ գործոնների ազդեցություն է համարում։ Չէ, Ֆրանսիան փորձում է ընդհանրապես դերակատար լինել աշխարհում, տարբեր դարաշրջաններում, նաև մեր դարաշրջանում, եւ դա անում է ինչ-որ յուրահատուկ
ոճով եւ մոդեցմամբ եւ հնարավորինս փորձում է չլինել անպայման բախվող կողմերից մեկը։ Ինչքան էլ հրեդորաբանությունը շատ լինի, որոշ նույնիսկ գործնական կայլ է, պարզ օրինակ, եթե վերցնենք Ուկրաինայի օրինակը, մենք տեսնում ենք, որ օրինակ Եվրոպայում Ֆրանսիան շատ ավելի կողմնակից է Ռուսաստանի հետ, ինչ որ երկխոսություն իրականացնելու քաղաքականության մոտեցումին, կան այլ ուժեր, որոնք օրինակ Մեծ Բրիտանիան, որոնք գդրուկ դեմ են եւ ամեն ինչ վերակրում են արդեն սա արևմուտքի դեմ են ընդհանրապես եւ այլն։ Այսինքն Ֆրանսիայի մոտեցումն է լինել ընդհանրապես ավելի հավասարակշիռ եւ այդ ուղղությամբ նաեւ մեր տարածաշրջանը։ Այդ բանաձևում կան այնպիսի կետեր, որոնք ասեցի Հայաստանի ազգային ժողովը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ցավոք չի էլ անդրադարձել, սկսած Բաքվում բահվող կահպանդարյալներից եւ այլ պատանդարված անձնավորությունների խնդիրները բարձրացնելուց մինչեւ Ադրբեջանի դեմ վաճառական միջոցներ ձեռնարկելը, որը մենք տեսանք, ինչպես Հայաստանի իշխանությունները դրա լրիվ հակառակ ուղղությամբ գնացին, օրինակ համաձայնելով, որ երկրորդ տարի կամ այս տարի ավելի շուտ անցած տարի դարձին, այս տարի ՄԱԿ-ի մեկ ժողովը COP29-ը գումարվի Բաքվում, ոչ միայն համաձայնություն հայտնեցին իրենց, այսինքն Հայաստանի տեկնածությունը վերցրեցին, եւ սա խնդիր է, որովհետեւ նույն այդ պետությունները, տարբեր պետություններ դեստեն Հայաստանի իշխանությունների այս պահվածքը, եւ դա միշտ չէ, որ կանդեսվի իրենց կողմից ընդհակառակը, դա կարող է հնարավորություն դա, որ իրենք եւս իրենց քաղաքականությունը ըստ դրա ձևավորեն։ Հատկանշական է, որ ասենք Ադրբեջանն է հանդես գալիս սանկցիաներ կիրառելու նախաձեռնությամբ Ֆրանսիայի դեմ, ինչպես հասկանալ սա, կարծես թե անհամարժեք ինչ-որ դիալոգ է, որտեղ անսպասելի է Ադրբեջանի նման կտրուկ դիրքորոշումը։ Դա էլ նորություն չէ, այսինքն պաշտոնական Բաքուն այնքան դժգոհ է Ֆրանսիայի գեցվածքից այս հատկապես վերջին տարիներին, որ նույնիսկ գրեթե բացահայտ ասված է սրանից առաջել, որ եթե Ֆրանսիա մասնակցում է այսինք հանդիպման, կարագող հնգագող հանդիպման, կամ Թուրքիայով կհավասարակշռվի, կամ չեք մասնակցի, այդպես էլ եղել է, այսինքն իրենք մտահոգ են, որ իրենք կարողացել են Հայաստանի վրա այնքան ճնշել, Հայաստանին սպառնալ, որ Հայաստանի իշխանությունները այսօր նույնիսկ խոսում են սահմանադրություն փոխելու մասին, այնպես ինչպես պահանջ ներկայացրել էր Ալիևը հանրային գերբով 2-3 տարի առաջ, բայց նույնը պարզապես չեն կարող իրենք անել Ֆրանսիայի հետ հարաբերություններում։ Բարձյալ, սա չի նշանակում, որ Ֆրանսիան ամեն իր գեցվածքը այս բանաձևով է որդեգրելու, բայց սա նաև ազդում է Ֆրանսիայի գործադիր իշխանության քաղաքականության վրա, որ էլ իրականության մեջ փորձում է հավասարակշռություն պահել եւ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ իր հարաբերություններում։ Ես մեկ բան եմ ասեմ, այս ընդհանուր կատարվածը մաս է կազմում Եվրոպայում դարձյալ անցած տարվա երկրորդ կեսին սկսված մեկ ընդհանուր նախաձեռնության, Եվրոպացիներ Արցախի համար նախաձեռնության, որում ընդգրկված են Եվրոպայի արդեն 15 երկրների հայ համայնքների կառույցները, եւ անցած տարի այդ կազմակերպությունները, ոչ միայն համայնքային մարմինները, խորհուրդները, այլ 500 եվրոպահայ կազմակերպություններ դիմումով հանդես եկան Գրանադայի հանդիպումից առաջ
ուղված Եվրամիության ղեկավարության իրականում հանդիպումներ են եղել են Եվրամիության ղեկավարության հետ եւ այլն։ Այդ նախաձեռնությունը հայտադի Եվրոպայի հանձնախմբի եւ Եվրոպայում Արցախի հանրապետության ներկայացուցիչների համատեղ նախաձեռնությունն է, բայց այսօր ընդգրկված են արդեն կարելի ասել Եվրոպայում բոլորը, բոլոր հայերը եւ առաջիկայում մեկ շաբաթից կդեղի կունենան եվրոպական 50-ից ավել քաղաքներում մեծ ու փոքր ցույցեր, պիկետներ եւ այլն բարձրացնելու համար մի շարք խնդիրներ, սկսած Արցախի խնդիրների կարգավորումից, Հայաստանի անվտանգության հարցերը բարձրացնելուց մինչև ռազմագերիների եւ պատանդարված անձնավորության ազատ արձակման հարց, սա էլ մեկ ընդհանուր աշխատանք է, որը որի նկատմամբ եւս դժբախտաբար Հայաստանի հանրապետության իշխանությունները դրական գեցվածք պաստորեն չունեն։ Ընդհակառակը Հայաստանի իշխանությունները փորձում են ամեն ձևով ջնջել համարյա բակ վիճակ Արցախի հանրապետության իշխանություններին, որոնք այսօր գտնվում են այստեղ, եւ փորձում են նրանց հնարավորությունները հնարավորինս կրճատել, ինչեմ դեր ինչ հաշիվներով կարելի է ենթադրել, եւ կան բնականաբար եզրակացություններ, որ դա ինչից է փխում, բայց դա ցավալի ընդհանուր վիճակ է, որը պետք է փոխվի անպայման, այլապես բոլորի աշխատանքներն էլ դժվարանան այս ձանը